Լրություն դահլիճում։ Կարծում եմ, մեր խնդիրը ոչ թե ինչ-որ փոխադած մեղադրանքներով այսօր այստեղ հանդես գալն է, այլ իրավիճակը ճիշտ գնահատել է եւ միասնական ճակատով հանդես գալը։ Ներքին կայունության, հաստատակամության կոչ եմ անում, հակառակ դեպքում կարծում եմ շատ ավելի լուրջ կլինեն մեր մարտահրավերները։ Կարծում եմ, հատկապես մենք, երբ դա մեզ է առնչվում, մենք նույնպես ավելի շահագրգիռ պետք է լինենք անվտանգության հարցերում համախմբվելու։ Մենք այդ իրավիճակին չենք, որ իրար քննադատենք, թե դիմության, թե իշխանության, թե բոլորի հետ ես շատ նորմալ հարաբերության մեջ եմ, պրոբլեմ չունեմ, օտերի տակ չեմ խոսում, ում է դեպ կարա պետք խոսեմ։ Մենք պետք է ծեր ցավը տանեմ, այսօր խելո կնենք։ Լավ չի էլի, դե ոնց ասենք, լավ չի։ Շնորհակալություն, իշխանությունը ամեն ինչ այլ է։ Կհավաքվենք իշխանության հարցը քննարկելու, այսօր այդ օրը չէ։ Այն, որ մենք դեռևս ամիսներ առաջ անհանգստացած էինք Սյունիքի ու Գեղարքունիքի անվտանգությամբ ու խոսում էինք, որ կա կոնկրետ անվտանգության սպառնալիք կախված այս մարզերի գլխին, ի պատասխան հնչում էին թեզեր, թե Սյունիքը անվտանգ է։ Կարծում եմ, մեր խնդիրները սկսվել ու շարունակում են հենց այստեղից։ Եվ երբ որ ես երկու շաբաթ առաջ ազգային ժողովում հարց էի բարձրացնում մեր սահմանների կահավորման մասին, ստացա վարչապետից հեգնական պատասխան, թե ինչ որ պետք է արվում է եւ լավ է, որ դու եւ ադրբեջանցիները չեք տեսնում։ Եվ հիմա լավ է, որ ադրբեջանցիները արդեն ուրիշ բաներ են տեսնում։ Արտահերտ ելույթով հանդես կգամ ես։ Փոխանակ թշնամու ուղղությամբ ձեր կրակոցները լինի ներքին իշխան բանը, իշխանության, Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանության ուղղությամբ կրակոցները եղել։ Եթե այդ փողը, որը ծախսվում է այսօրվա իշխանության վրա, կեղծ շպրտելու համար ծախսեիք պատերազմի ժամանակ Ադրբեջանի վրա ու հիմա էլ ծախսեիք, մենք շատ ավելի լավ արդյունքների կհասնեինք։ Կամ նստեմ հերթով բոլորի այդ ելույթ, այդ խրոխտ ելույթ ունեցողների մասին պատմեմ, թե ով ինչ, որ ժամանակ ինչ էր խոսում, ոնց էր լռում գլուխը կախ, ոնց էր դողդողում իշխանության ներկայացուցիչների զանգերի ակնկալիքներից, թե հիմա ոնց է իր կյանքը փորձում դասավորել, որպեսզի արևի տակ իր տեղը գտնի։ Լրություն դահլիճում, լրություն դահլիճում, լրություն դահլիճում, իրանք լրություն դահլիճում, մտովի իրանք Արցախը վաղուց հանձնել են, լրություն դահլիճում։ Իսկ ինչով ենք մենք էստեղ զբաղված, հիմա Ալիևը Բաքվում նստած, ասում է դես, մի կիլոմետր առաջ եմ գնում, այս երկիրը ալեկոծվում է, իշխանությունների դեմ են բոլորը դուրս գալիս, քաղաքական բախումներ են սկսվում, երկու կիլոմետր առաջ գնամ, սենց կլինի, մի կողմ թողնեն։ Դարձել են ստեղ բոլորը մեր լրատվականները, բանը ոսոր, էլ ադրբեջանական մամուլ բացելու կարիք էլ չկա, մի բանը ասում, էլ ոչ խոսնակի կարիք ունի այդ մարդը, ոչ պրոպագանդիստական մեքենայի, մեր բոլոր լրատվականներն տարածում է, Ալիևը ասել ասել, դու քա կերել ասել է, մեղայ աստծո, հայոց հարցը սակիք, սենց ասել, նենց ասել Ալիևը, այ քեզ բան, ու ստեղ պատգամավորներ կան, որ չգիտես ոնց են ստեղ հայտնվել, այս բաները, այս օսլայած հոգիներով քամելիոնները։ Չէ, չէ, ձեր մասին չի, չէ, չէ, ձեր մասին չի, ես ում մասին, որ ասում եմ, պատասխան տալիս եմ, մի վարկյան, մի վարկյան, եք էստեղ ասում են, դուք չմոռանաք ով Արցախը հանձնել, դու Արցախը որ հանձնվեր, որ հանձնվեր Արցախը, բա կռիվ կլներ։ Հիմա եթե Սյունիքը, Սյունիքում մենք մի բան հանձնեինք իր ուզածից, բա այս դեպքը կլիներ, բա չի հանձնվում, չէ այդ անտերը, որ մտել է, չի հանձնվում, չէ, չեք հասկանում այդ քան բանը, ինչի՞ մտել, ուժով, որտեվ ուրիշ ձև չի կարում ստանա դա։ Մի հատ հլաղ աշխարհին նայեք, Սյունիքի լրագրողներն էլ ոնց էս միկրոֆոնը դեմ են տալիս, Սյունիքը անվտանգ է։ Նաս ոնց որ ասենք անվտանգությունը մի մակարդակ ունենում, անվտանգ եւ վտանգավոր։ Մեր տարածաշրջանի կոնտեքստում համեմատած Թել Ավիվի հետ, համեմատած Երուսաղեմի հետ, համեմատած Դամասկոսի հետ, համեմատած Բաղդադի հետ, համեմատած հիմա չէ, բայց մեկ ամիս առաջ մինչև այս միջադեպը կայուն իրավիճակում էր։ Նոր խոսույթ է ձևավորվել, ասենք Սյունիք, Սյունեցի, ոնց որ մի հատ ասենք առանձին քաղաքական միավորի մասին խոսանք, սա հատուկ կարևոր, ասեմ,
Amen hat Arbeit, als der Zuzang Gorza Karneri mit Jotso, Wessel Assam Tobolo Nimanan. Uchet hat wenn es Stadion an Knerin. Schamala Kavertschatzela. Es ist aber der Melipans. Aber danke. Հարությունը ունի դժգոհելու իրավունք, որովհետև երբ տանտանիքը կաթում է, երեխաները կարող են բողոքել, որ ինչու հայրը ժամանակին չի կառուցել այդ տանիքը։ Ինչու ենք մենք սպասել ձմեռը գա եւ ամառը չենք նորոգել այն։ Բայց կներեք, ընդամենը 1 ամիս առաջ կամ անմիջապես պատերազմից հետո շուտ դիվանագիտական հարաբերությունների մասին էր խոս գնում սենց օթի մեջ։ Չեմ մեղադրում, չէ, ես պարզապես ելույթներն եմ ասում, կամ ինչ-որ, դե մենք պտի ամեն ինչ անենք, ինչ-որ կոմունիկացիաներ, ճանապարհներ, բան շուտով բարի բաներ էր խոսվում։ Մեռա իշ ճղելով մեջտեղից, մենք մեռանք ճղելով, որ իրանք դա ընդունում են որպես թուլություն։ Քվեարկություն։ Կողմ 86 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումը միաձայն միասնական ընդունվեց